Եվրոպականացումը որպես երևույթ աջակցում եմ, բայց չեմ կարող ես հիմա արձանագրեմ, որ Հայաստանը գնում է դեպի եվրոպականացում։ Այսօր как раз էդ էի մտածում, որ մենք այս պահին բոլոր քայլերը, որ դիտում եմ, որ Հայաստանում կատարվում են, մենք գնում ենք դեպի Չինաստան, դեպի թվային կոնցլագեր, թվային վերահսկողություն։ Իհարկե, որոշ քայլեր դեպի Եվրոպա են միտված, որոշ քայլեր ավելի շատ դեպի Ռուսաստան։ Եթե մենք գնանք եթե դեպի Եվրոպա, ես դա միանշանակ կաջակցեի ու առաջին հերթին ես որպես, չգիտեմ, ամեն դեպքում դեմոկրատական արժեքների կրող մարդ, ես հենց այդ մարդու ազատություններ, իրավունքներ շատ կուզեի, որ գնայինք Եվրոպա։ Այս պահին Հայաստանի եվրոպականացումը միայն սիմվոլիկ թղթի վրա է, թղթի վրա եմ տեսնում։